Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Հայաստանն ու Վրաստանը նոր երկաթուղի և նոր էլեկտրահաղորդման գիծ կկառուցեն։ Հայ-վրացական հարաբերությունների արդի դինամիկայից կզրուցենք վրացագետ Հասմիկ Մելիքսեթյանի հետ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Եղավ մի պահ, երբ իշխանություններին մեղադրում էին հայ-վրացական հարաբերությունները մթագնելու, փչացնելու մեջ, այնինչ միայն այս տարի Հայաստանի և Վրաստանի վարչապետերը հանդիպել են 4 անգամ։ Հարաբերությունների նման դինամիկա որևէ այլ ղեկավարի պարագայում առնվազն Հայաստանի երբևէ չի եղել։ Ինչն է փոխվել։ Կարող եմ ասել, որ ոչ միայն այս տարի, այլ վերջին մի քանի տարիներին ընդհանրապես Հայաստանը բավական ուշադրություն է դարձնում Վրաստանի հետ հարաբերությունների և հանդիպումներին, դրանք իրականացվում են բարձր մակարդակի հանդիպումներով։ Այստեղ խոսքը ոչ միայն արդեն վարչապետի ղեկավարմամբ և գլխավորությամբ հանդիպումներն են, այլ նաև նախագահի ղեկավարմամբ կամ այլ գերատեսչությունների ղեկավարների մակարդակով, այսինքն փորձում են ավելի լավ վերագործարկել հայ-վրացական հարաբերությունները և նոր շուրջ հաղորդել։ Այո, հաճախ ամենաբարձր ղեկավարների մակարդակով, բայց նաև հենց երկրների ղեկավարների մակարդակով։ Շատ ճիշտ եք, որովհետև վերջին Մանևանդ պատերազմից հետո, այսինքն երկու երկրների ղեկավարների անմիջական ներկայությունը և մասնակցությունը որոշ հարցերում իսկապես դրական արդյունք է ապահովել, և կարծում եմ, որ այդ փորձառությունը հաշվի առնելով են, որ ավելի շատ օգտագործում են այդ հնարավորությունը։ Ինչ խոսք, վերջին մեկ տարվա ընթացքում 4 հանդիպում և 4 հանդիպումներից որոշները իսկապես ունեցել են իրենց արդյունքները, որոնք նկատելի են եղել նաև հասարակության համար։ Դրա համար կարծում եմ, որ պիտի որ շարունակվի, և տարածաշրջանում, հետ պատերազմյան տարածաշրջանում աջակիցների և նոր մտերիմ ընկերների ձեռքբերումը և հարաբերությունների ճիշտ պահելը կարծում եմ շատ ավելի կարևոր է, և վերադիրքավորումը շատ ավելի տեղին է։ Սրան դեռ կանդրադառնանք, բայց ուզում եմ այս պահին խոսենք նաև Վրաստանի վարչապետի երեկվա հայտարարությունից։ Նա մասնավորապես ասել է. մեր կառավարությունների միջև, նկատի ունի Վրաստանի և Հայաստանի կառավարությունները, ոչ մի չհասկացված հարց չկա, մենք ունենք իդեալական հարաբերություններ։ Ինչն է կոնկրետ իդեալական մեր հարաբերություններում, եթե հաշվի առնենք, որ Վրաստանը տարին առնվազն մի քանի անգամ զորավարժություններ է անցկացնում Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Պիտի այստեղ առաջին հերթին հաշվի առնենք, որ Վրաստանը Թուրքիայի և Ադրբեջանի հետ ունի ռազմաքաղաքական դաշնակցության այդ փաստաթղթային հարաբերությունները, դաշնակցությունը։ Մեզ հետ ոչ, խնդիր համար մեկ։ Այո, խնդիր համար մեկ, մեզ հետ չունի, բայց կարծում եմ վերջին տարիներին ակտիվացել է այն խոսակցությունը, որ մենք կարող ենք հայ-վրացական հարաբերությունները բարձրացնել մեկ մակարդակ վերև և մենք նույնպես ունենալ Վրաստանի հետ ռազմավարական գործընկերություն։ Վրաստանի վարչապետի հայտարարությունը կարծում եմ ևս մեկ անգամ վկայում էր, որ քաղաքական հանդիպումները և ընդհանրապես քաղաքական հարաբերությունները իսկապես այս վերջին շրջանում բավական օրինակելի են դարձել, և կան որոշակի տենդենցներ, որ հարաբերությունները ավելի սկսում են երկրները իրար ավելի լավ հասկանալ։ Խնդիրները ամեն դեպքում քաղաքական առումով կարծում եմ առաջին հերթին, որ Վրաստանի օգնության, Վրաստանի միջնորդությամբ, այսինքն այդ հարաբերությունները կարգավորելուն միտված այդ միջնորդությունը նկատի ունեմ, որոնք և գերիների մի մասի վերադարձի հետ կապված, Վրաստանի միջնորդությամբ, այո, Վրաստանի միջնորդությամբ, այսինքն եղել են փոքրիկ այդ դերակատարությունները կամ ընդհանրապես Վրաստանի առաջարկ արդեն մակում օգտագործել Վրաստանի հարթակը որպես խաղաղ հարևանության այդ ձևաչափը, ինչպես իրենք են բնորոշում, օգտագործել և այսինքն մյուս ֆորմատներից բացի առաջարկվի նաև վրացական ֆորմատը, և կարողանան ինչ-որ տարբերակ օգտագործել, այսինքն իրենք դառնան այն կապողողակը Հայաստանի և Ադրբեջանի, որպեսզի կարողանան երկու երկրները իրենց խնդիրները լուծել։ Եվ ուզում եմ անպայման նաև խոսել, դուք ասացիք իդեալական, և դուք մեջ բերեցիք Վրաստանի վարչապետի խոսքը, որ մեր հարաբերությունները իդեալական են, դրան զուգահեռ փորձագիտական դաշտում ամեն դեպքում մենք երբեմն նկատում ենք խնդիրներ, որոնք փորձագիտական մակարդում, հասարակության մակարդակում կան, և կարծում եմ, որ հենց այդ խնդիրները, մանր մունր խնդիրները պետք է լուծելով հասնել, այսինքն այդ վերջնական իսկապես իդեալական հարաբերություններին։ Մի փոքր վերապահումով կմոտենամ այդ իդեալական հարաբերություններին, միգուցե քաղաքական առումով ինչ-որ մակարդակներում, այո, բայց հայ-վրացական հարաբերությունում իսկապես կան խնդիրներ, որոնք կարիք ունեն լուծելու։ Տեսեք, մենք խոսում ենք հարաբերությունների ինտենսիվացման, դինամիկայի բարձրացման մասին, բայց արդյոք հանդիպումների քանակը
նաև նշանակում է հարաբերություններում որակական փոփոխություններ։ Այդ որակականը տեսնում եք։ Որակական հանդիպումների, որակական արդյունքի համար կարծում եմ մենք ունենք այնպիսի ծրագրեր, որոնք մի քիչ ավելի շատ երկարաժամկետ են։ Այսինքն կարճաժամկետում դրանք արագ ինչ-որ բան չենք կարողանել եւ ցույց տալ, որ հայ-վրացական հարաբերությունները, չգիտեմ, վարչապետերի մակարդակով կամ նախագահների մակարդակով հանդիպումը ունեցավ այսպիսի արդյունք։ Էլի ասում մենք կարող ենք այստեղ հաշվի առնել որպես կարճաժամկետ եւ տեսանելի արդյունք գերիների մի մասի վերադարձը։ Մնացած հարցերում խոսքը արդեն ավելի շատ տնտեսական հարցերն են, ենթակառուցվածքների, զբոսաշրջության, էներգետիկա եւ նմանատիպ այլ հարցեր, որոնք աստիճանական այո, իսկապես աստիճանական լուծում են պահանջում եւ գոնե այսինքն ապագայի ինչ-որ միտված բաներ են եւ կարող բաներ կան, որոնք իսկապես կարող են արդեն տեսանելի լինել մի քանի տարուց կամ դրանից մեկը հայ-վրացական սահմանին կառուցվող կամուրջն է, որը էապես մեծացնելու է մեր առևտրաշրջանառությունը կամ այլ ծրագրեր զբոսաշրջությանը միտված ինչ-որ ծրագրեր, այսինքն կան բաներ, որոնք ընթացքի մեջ են, հուսանք առաջիկայում որևէ այլ խանգարող հանգամանք չի լինի եւ դրանք իսկապես կյանքի կկոչվեն։ Սակաշվելու մոտեցումը Արցախի հարցում ավանդաբար եղել է պրոադրբեջանական եւ մենք նման միտում նկատեցինք նաեւ Սալոմե Զուրաբիշվիլու տարի ու կես արված, այսինքն պատերազմից առաջ արված հայտարարության մեջ, որտեղ նա խոսել էր Ադրբեջանի ճակերտներում տարածքային ամբողջականությունը ճանաչելու եւ կրկին ճակերտներում օկուպացված տարածքները տարածքների մասին։ Հիմա պատերազմից հետո Վրաստանը հավասարակշռել է իր դիրքորոշումը։ Առաջին հերթին ուզում եմ ասել, որ ամեն դեպքում ըստ իմ դիտարկման եւ փորձագետի աչքով նայելով, կարծում եմ, որ պատերազմի այս նմանօրինակ ելքը ամեն դեպքում Վրաստանի շահերից որպես այդպիսին չէր փոխում։ Երկրորդ, ինչ վերաբերում է Վրաստանի ղեկավարների քաղաքական հայտարարություններին մինչև պատերազմը եւ պատերազմից հետո, հարկ է նշել, որ Վրաստանում, ինչպես Վրաստանն է միշտ փորձում բոլոր երկրների հետ հանդիպումներում նշել, որ այդ երկրները ճանաչում են Վրաստանի տարածքային ամբողջականությունը, այդպիսի տենդենս կա, որ նույն կերպ Վրաստանը, այսինքն ինչ-որ խնդիրներով պետությունների հետ, այդ դեպքում Ադրբեջանի, պիտի ճանաչի իրենց տարածքային ամբողջականությունը։ Այսինքն ստացվում է, որ որպես փորձագետ ես դա ավելի վաղել եմ նկատել, այսինքն մինչև նույն 2015 թվական, 16 թվական, այսինքն որոնք եղել է, որ պաշտոնական հաղորդագրություններում, որ այո, Վրաստանը ճանաչում է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, ուղղակի մենք այսպես մանևրելու հնարավորություն։ Իսկ որն է այդ տարածքային ամբողջականությունը, Արցախով թե առանց Արցախի, այսինքն ձևակերպում, որը պարզաբանման կարիք ունի, այսինքն ձևակերպումից պիտի արդեն պիտի իրենց հարցնենք այդ տարածքային ամբողջականության մեջ դուք դիտարկում եք նաև Արցախը, թե ոչ։ Դե կարծում եմ ենթատեքստից հասկանալի է, որ դա այդպես է։ Նաև այսպիսի մի դիտարկում ստացվում է, որ մենք եւ Վրաստանը ժողովրդավարություն ունենք իբրև այսպես համակրանքի հիմք, հա, քաղաքական համակրանքի մասին է խոսքը, բայց Վրաստանը եւ Ադրբեջանն էլ բացի կապիտալից, բացի էներգետիկ եւ տրանսպորտային առևտրատնտեսական կապերից եւ այլն ունեն տարածքային ամբողջականության խնդիր։ Ես ուզում եի դրա մասին խոսել, որ այդ երկրը Վրաստանի համար իր սեփական տարածքային ամբողջականության խնդիրը միշտ խանգարող հանգամանք է եղել եւ առաջին հերթին արտաքին քաղաքականության եւ երկրորդ հերթին ներքաղաքական հարցերում այլ դիրքորոշում ունենալուն, թեև մենք այսպես ունեինք երկու տարբեր հակամարտություններ, որոնք տարբեր լուծումներ էին պահանջում, եթե Վրաստանի դեպքում դա ուղղակի հենց տարածքների ամբողջականության եւ ինքնիշխանության այդ բանի վրա էր հիմնվում, իսկ Արցախի պարագայում ազգերի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, ազգի ինքնորոշման իրավունքի մասին էր խոսքը, այսինքն կային իհարկե տարբերություններ, բայց իսկապես դա մեծ նշանակություն ունեցել Վրաստանի արտաքին քաղաքականության, այսինքն կոնկրետ այս ճյուղում դրսևորման վրա, որ այո, եթե դու ունես առավել եւս խնդիր քո տարածքային ամբողջականության հետ, դու չես կարող այլ տարբերակ որթեգրել քո քաղաքականության մեջ։ Միջկառավարական տնտեսական գործակցության հանձնաժողովի նիստում պայմանավորվել են Հայաստանի եւ Վրաստանի միջև ապրանքաշրջանառությունը հասցնել 1 միլիարդի։ Այն դեպքում, երբ խոսքը այս պահին 555 միլիոնի մասին է, այսինքն կրկնապատկելու մասին է խոսքը։ Այս նշաձողը իրատեսական է համարում։
Ես այս հարցում ուզում եմ մի փոքրիկ պարզաբանում մտցնել, որովհետև իրականում մի քիչ կա երկու տարբերակ, որը հնարավոր է հասարակությանը մի քիչ մոլորեցնի, որովհետև կան հայկական թվեր եւ կան վրացական թվեր, որոնք էականորեն տարբերվում են իրարից։ Այն ամբողջ հոսքը, որ Հայաստանից գնում է դեպի Վրաստան, Վրաստանում դա համարում են որ արդեն ներմուծում։ Այսինքն հաշվարկում են, որ դա Վրաստան ներմուծվել է Հայաստանից ու հաշվարկում են որպես հենց ներմուծման ծավալ։ Կապ չունի, որ օրինակ Վրաստանը դա մտնում է որպես տրանզիտ երկիր եւ դուրս է գալիս օրինակ Ռուսաստան կամ Եվրոպական միություն եւ այլն։ Այս պարագայում դա հաշվարկում է Վրաստանը որպես ներմուծման ծավալի, այսինքն մեծացում։ Մենք ինչ ենք անում, մենք հաշվում ենք միայն կոնկրետ, թե ինչքան ենք ուղարկել կոնկրետ հասցեատերը եղել Վրաստան, այսինքն Վրաստան, եւ որքան է եղել այն ապրանքները, որոնք մենք միայն Վրաստանից ենք ներմուծել։ Այս պարագայում ստացվում է, որ 2020 թվականին, օրինակ վերջին որ տարին փակվել է, 2020 թվականի տվյալներով վրացական կողմում ասվում է, որ մեր առևտրաշրջանառությունը եղել է 610 միլիոն եւ ԱՄՆ դոլար, հայկական կողմում նշվում է, որ 20 թվականին եղել է 129.7 միլիոն ԱՄՆ դոլար։ Այսինքն տարբերությունը հսկայական է լինում, այո։ Տարբերությունը բավական հսկայական է լինում եւ ուղղակի ուզում եմ պարզաբանել, որ դա կոնկրետ այդ մոտեցման, այսինքն մեթոդոլոգիական հարցն է այստեղ, թե Վրաստանը ինչպես է դա հաշվարկում եւ Հայաստանը ինչպես է դա, մենք ինչպես ենք հաշվարկում։ Եթե հաշվի առնենք վրացական կողմի տված տվյալներով, 610-ից 1 միլիարդ դառնալը այդքան էլ բարդ process չի լինի, հաշվի առնելով այն թիվը 2026 թվականը, ինչը պիտի այդքան դարձվի, կարծում եմ դա արդեն բարդ չի լինի։ Եթե նայենք հայկական կողմի տվյալներով, այսինքն այդ տվյալների մոտ 10-նապատկելու կամ 9-նապատկելու։ Այո, եթե հաշվի առնենք, որ 2020-21 թվականի, այսինքն առաջի 10 ամիսների ընթացքում եղել է 150.6 միլիոն ԱՄՆ դոլար, ու դա վերջի տարվա ընթացքում պլյուս 40% աճ է եղել, ստացվում է, որ մենք դեռ աշխատելու շատ տեղ ունենք եւ պիտի հասկանանք, որ ապրանքներն են, ինչն է, որ կարելի է ավելի շատ մեծացնել դրանց ծավալները եւ բերել այդ 1 միլիարդ թվին։ Մենք միշտ ունեցել ենք միևնույն գլխացավանքը Վրաստանի հետ կապված, դա Լարսի անցակետում հերթեշ գոյանալու հարցն է։ Օդում կախված լուրերի համաձայն, այդ երբ այդ անցակետը դառնում է անանցանելի կամ գրեթե անանցանելի, դա լինում է քաղաքական որոշման համաձայն։ Դա այդպես է։ Ես մինչև քաղաքականությանը անցնելա խոսեմ եղանակային պայմաններով պայմանավորված անանցանելիության մասին, հետո կան արդեն քաղաքական նկատառումներ, օբյեկտիվ պատճառներ, այո, օբյեկտիվ պատճառներ երբեմն լինում են ու դրանք տեղին են լինում, ու կարծում եմ այս խնդիրը լուծելու համար Վրաստանի իշխանությունը եւ Վրաստանի կառավարությունը հարցը լուծման փուլում է, որովհետեւ Վրաստանում դեպի Լարս հասնելու, այսինքն ռուսական սահման հասնելու համար կառուցվում է Գուդաուրի կոբի ճանապարհին այլընտրանքային քվեշետի կոբի հատվածը, որը բավական իսկապես ամբիցիոս ծրագիր է, որովհետև թունել է փորվում լեռների միջոցով եւ այսինքն անվտանգ է դարձնում այդ հատվածը հասնելու վերին Լարս։ Այսինքն այն հատվածում, որտեղ մեր բեռնատարները եւ ոչ միայն մեր բեռնատարները կանգնում էին վերին Լարս հասնելու համար, հուսանք 2024 թվականից հետո այդ պայմանավոր խնդիրը կլուծվի։ Ինչ վերաբերում է արդեն քաղաքական առումներով, մենք երբեմն խնդիր ենք ունենում այսպիսի խնդիր է լինում։ Հայկական բեռնատարները հասնում են վերին Լարս, վրացական անցակետը անցնում են եւ կանգնում են Չեզոք գոտում։ Այսինքն մենք ոչ միայն խնդիր ունենք հենց Վրաստանի հետ կապված, այսինքն խնդիրը հասկանալու, փորձել տարբերակ գտնելու դեր։ Այն Չեզոք գոտում։ Այն նաեւ Չեզոք գոտում եւ արդեն ռուսական կողմում, երբ որ մենք ունենանք բավարար տերմինալներ, հնարավոր է անցակետեր, որ բեռնատարները ոչ թե սպասեն 1 կամ 2 տերմինալով անցնելու, այլ դրանք լինեն մի քանիսը եւ կարողանան շատ ավելի արագ անցնել։ Որ կողմը պիտի տեղադրի այդ տերմինալները, ռուսական կողմը։ Ես կարծում եմ, որ այս հարցում պետք է արդեն մեր մյուս մասնագետները այդ ճիշտ կլինեն պատասխանեն, որովհետեւ պիտի հասկանանք, թե իսկապես այդ խնդիրները Չեզոք գոտում ինչպես են լուծում։ Կարծում եմ, որ առաջին հերթին վրաց ռուսական այդ հանդիպումներում կամ վրաց ռուսական ինչ-որ թեմաներում պիտի լուծվի։ Այսինքն որովհետև այդտեղ ոչ միայն հայկական բեռնատարների խնդիրն է, այլ նաև Վրաստանի եւ Ռուսաստանի միջև այդ հաղորդակցության։ Քանի որ խոսք գնաց ռուս-վրացական հարաբերությունների մասին, եկեք անդրադառնանք նաև 3 գումարած 3 փաստացի այս պայտրությամբ 3 գումարած 2 ձևաչափին։ Առաջին
հանդիպումը կամ նախահանդիպումը ավելի ճիշտ տեղի ունեցավ, բայց տեղի ունեցավ առանց Վրաստանի մասնակցության։ Նախահանդիպումից հետո ռուսական կողմը հայտարարեց, որ 3+3-ի դուռը շարունակում է բաց մնալ Վրաստանի համար։ Նմանատիպ հայտարարությամբ օրերս հանդես է եկել նաև Թուրքիայի արտգործնախարարը։ Ինչպես է վարվելու Վրաստանը, որովհետև փորձագիտական շրջանակում հնչում է կարծիք, որ ճիշտ է, ներքին լսարանի համար Վրաստանն ասում է, որ չենք մասնակցելու, քանի որ մասնակից է Ռուսաստանը, իսկ մենք Ռուսաստանի հետ հենց նոր ենք խնդիրներ ունեցել, պատերազմի միջով ենք անցել, սակայն իրականում Վրաստանը դեմ չէ մասնակցությանը։ Ինչ կարծիք ունեք? Եթե հաշվի առնենք վերջին 1 տարվա դինամիկան հայտարարությունների, վրացական հայտարարությունների, հենց սկզբից Վրաստանը դեմ է եղել այդ ֆորմատին 3+3 ձևաչափին։ Ու դրա մասին բազմիցս նշել է Թուրքիան, որովհետև առաջի այդ նախաձեռնողներից ու ակտիվ քարոզողներից մեկը Թուրքիան է, դերակատարներից մեկը Թուրքիան է, այո, հասցրել այն մակարդակին, որում կա ու մնացած կողմերը իրականում ուղղակի համաձայնել են։ Վրաստանը այս հարցում հաստատ դիրքորոշում է ունեցել, որ մենք չենք տեսնում մեզ 3+3 ձևաչափում։ Առաջին հերթին արևմուտքի բացակայություն, երկրորդ հերթին Ռուսաստանի դերակատարություն եւ ֆորմատում ներկայություն, եւ երրորդ հերթին արդեն դա գալիս է, ես ուզում եմ դրա մասին էլ նշել, որ դա ներքաղաքական հարց է նաև, այսինքն ինչ-որ ֆորմատում լինել, որտեղ կա Ռուսաստանը։ Այսինքն ոչ միայն արտաքին քաղաքական հարցում, այլ նաև ներքաղաքական հարցում։ Հիմա մենք տեսնենք, որ 3+3-ի նախնական հանդիպման ժամանակ դրոշը կար, Վրաստանի ներկայացուցիչները չկային։ Սա առանձնապես դուր չեկա վրացական կողմին, որը արտգործնախարարի մակարդակով հասած, որ դա անընդունելի է իրենց համար, որ Ռուսաստանում Վրաստանի դրոշն է դրվել որպես 3+3-ի անդամ, այսինքն մասնակից։ Այդ փորձագետը սակայն պնդում են, որ եթե Վրաստանը համամիտ չլիներ մասնակցությանը իրականում, հա, ռեալ պոլիտիկում, ապա Վրաստանի դրոշը պարզապես այնտեղ լինել չէր կարող։ Չեմ կարծում, որ ավելի շատ Վրաստանը փորձում է այդտեղ մանևրել, ինչ որ նոր բան անել, որովհետև եթե Վրաստանը այս պարագայում իսկապես համաձայնի ինչ-որ դերակատարություն ունենալ, հարցի առաջանում իսկ որն էր պատճառը առաջարկելու մեկ այլ ֆորմատ, որը այդ խաղաղարևանության ֆորմատն է Վրաստանի տարածքում, որտեղ որին համաձայնություն են տվել Ամերիկան եւ Եվրոպական միություն, այսինքն եթե արդեն կար այդ ֆորմատը, որին իրենք դեմ չէին համագործակցել, ինչի էին առաջարկում նորը։ Ու կարևոր է նաև նշել, որ 3+3-ում հիմա խոսք գնաց նաև Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությանը։ Այսինքն պիտի մի քիչ սպասենք, եթե տեսնենք, որ Վրաստանը ամեն դեպքում զիջի այս պարագայում Թուրքիային, Թուրքիայի արտգործնախարարության եւ ընդհանրապես պետական մոտեցմանը ու մասնակցի արդեն Թուրքիայում կայացող հանդիպմանը, ես մտածում եմ, որ միգուցե ոչ թե լիարժեք անդամ կարող է լինել, միգուցե դիտորդի կարգավիճակով, չգիտեմ, այսինքն դեռ հում է, շատ կարիք կա անընդհատ իրեն հասկանալու, որովհետև նույնիսկ նախահանդիպումներից հետո էլ նոր ինչ-որ հարցեր են բացվում ու փորձագետների համար էլ բավական բարդ է լինում երբեմն հասկանալ վերջնապես ինչ են ինչ պատկեր կլինի վերջնականում, այո։ Կարծում մի հատ էլ Թուրքիայում այդ հանդիպման այդ հարցը տեսնենք ինչպես է լինում ու կհասկանանք վերջապես Վրաստանը կամ այս կողմ կլինի կամ այն կողմ կլինի։ Մամուլը գրում է, Հայաստանը Վրաստանի հետ պատրաստվում է Պարսից ծոծ սև ծով միջազգային տրանսպորտային միջանցքի ստեղծման ծրագիրը կյանքի կոչել։ Սրա համար նախադրյալներ տեսնում եք։ Այս ծրագիրը շատ ավելի անպատրաստ է, այսինքն դեռ այնքան բան կա այս ծրագրի հետ կապված։ Հայաստանի մասնակցությունը շատ ավելի բարդ է այս պարագայում, որովհետև վերջին 1 ամսվա ընթացքում եղան հայտարարություններ Վրաստանի, Ադրբեջանի եւ Իրանի կողմից, մասնավորապես Իրանի կողմից, որ Վրաստանի հետ արդեն համաձայնության են եկել եւ այդ ճանապարհը կանցնի Իրանով, Ադրբեջանով եւ Ադրբեջանի տարածքով կանցնի միանգամից Վրաստան, այսինքն Հայաստանը ինչ-որ առումներով դուրս է մնում այս ծրագրից։ Քանի որ առավելևս, որ մենք դեռ պատրաստ չենք, մեզ մոտ պատրաստ չէ հյուսիս հարավ ճանապարհը, այսինքն այն պիտի անցներ մեր հյուսիս հարավով եւ գնար հասներ Վրաստան, մեզ մոտ պատրաստ չէ եւ ավելի արագացնել տեմպ արագացնելու համար փորձեցին այլ ընտրակ գտնել եւ այդ ճանապարհը կանցնել կրկին շրջանցել մեզ Ադրբեջանով։ Ինչպես շատ տարածաշրջանային հարցեր են լուծվում, այսինքն Իրանով արագ կմտնի Ադրբեջանի տարածք, Ադրբեջանի տարածքով երկաթուղով հանգիստ կհասնի Վրաստանի տարածք, իսկ հետագայում նաև ծովով արդեն այլ երկրներ։ Պատերազմից հետո հայ զբոսաշրջիկների հոսքը Վրաստան կտրուկ նվազել է։ Ինչու՞, պատճառները միայն օբյեկտիվ են, կովիդ։
Շատերը սիրում են եւ քաղաքական դաշտում շատ են նշում, որ պատճառը առաջին հերթին կորոնավիրուսի համավարակն է, բայց ես ուզում եմ իմ դիտարկումը այս պարագայում անել եւ հետազոտությունը, որ իրականում կա մտավախություն եւ մտահոգություն հայ հասարակության շրջանում եւ մի մասը դա կարող է լինել օբյեկտիվ, մի մասը սուբյեկտիվ, որովհետեւ մենք ունեցել ենք պատերազմի ընթացքում ահռելի հոսկապատեղեկատվության, որի նպատակը եղել է հայ վրացական հարաբերությունների հարաբերություններում լարվածություն ստեղծել հենց Վրաստանում հայ ազգային փոքրամասնության ներկայացուցիչների եւ վրացիների միջև բախումներ ստեղծել, այսինքն եղան շատ ապատեղեկատվություններ, որոնք համարժեք պատասխան չգտան թե հայկական կողմում, թե վրացական կողմում եւ դրանք ազդեցին արդեն կոնկրետ հայ հասարակության վրա։ Պատերազմի օրերին որոշակի ինչ-որ դրվագներ հաշվի առնելով հայ հասարակությունում կա այսպիսի մտավախություն, որ իսկ ինչու ենք գնում Վրաստանում հանգստանալու, որովհետեւ այ Վրաստանը այսպիսի բաներ եղել, այլ վրացիների մասին այսպիսի բան էին ասում, իսկապես դա գալիս է ապատեղեկատվությունները ճիշտ չհերքելու եւ ճիշտ մարդկանց հետ ճիշտ չաշխատելու խնդրից, եւ ոչ միայն համավարակ, այլ նաեւ պատերազմից հետո այս նման մոտեցումը խանգարում է ինչ որ չափով հայ զբոսաշրջիկներին գնալ Վրաստանում հանգստանալու, դա ցույց է տալիս նաեւ այն տվյալները, որոնք պաշտոնական տվյալները, եթե 2019 թվականին այդ տվյալները 1 միլիոնից ավել են եղել, այսինքն Հայաստանից 1 միլիոնից ավելի մուտք է եղել Վրաստան, ապա 2021 թվականին, որ արդեն պատերազմից հետո է, կովիդի, այսինքն ավելի խստացումները ավելի հանվել են, հայ զբոսաշրջիկները նախընտրում են ծովափնյա այլ երկրներում հանգստանալ, քան օրինակ Վրաստանում, ու կարծում եմ դա ինչ-որ չափով նաև հետևանքն է պատերազմական այդ ապատեղեկատվությունների եւ դրանց հետ ճիշտ չաշխատելու։ Ինչպես հետ շրջել պրոցեսը։ Կարծում եմ առաջին հետին պիտի աշխատել հասարակությունների հետ, որովհետեւ երբ որ մենք տեսնում ենք, որ բարձր մակարդակներում բարձր այդ ամեն ինչ լավ է, բայց երբ որ դաշտում տեսնում ենք, որ խնդիրներ կան հենց մարդկանց մեջ, ամենաշատը հանդիպում եւ քննարկում են, որ խնդիրների առնչվում են հենց մարդիկ, հասարակ մարդիկ, այսինքն բեռնատարի վարորդները, չգիտեմ, առևտրի համար Վրաստան գնացածները, զբոսաշրջիկները, այսինքն մենք խնդիր ունենք այդ մարդկանց հետ ճիշտ աշխատելու եւ առաջին հերթին մեդիագրագիտության հետ կապված երկու երկրներում էլ մեդիագրագիտությունը երբ որ մի փոքր բարձրանա եւ զբոսաշրջությունը նաեւ Վրաստանից Հայաստան ճիշտ կազմակերպվի, ճանաչեն հայերին, մեզ ճանաչեն, կարծում եմ մի փոքր ավելի հեշտ կլինի եւ փոխադարձ շահերը հասկանալ ավելի հեշտ կլինի։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Իմ հյուրը վրացագետ Հասմիկ Մելիքսեթյանն էր։ Կհանդիպենք։